Mafyan Volkan Erir Nersum Kırımlerun era mafyan mönüme mafya. Sa yes Parzunak mafya çem hamarım. Sa Putinyan mafyayı tegakan ներկայացուցիչները ղեկավարությունը տեղական ներկայացուցիչությունն է. Այն բանից հետո երբ իրենք ասում են մենք Մաքսային Միության կամ Եվրասիական տնտեսական միավորման կողմ ենք, ռուսական իմպերիալիզմի կողմ են, դրանց մասին են ինչ խոսես, ուզում է հազար հարցում իրար հետ վիճեն, այդ մի հարցում միասին են, ստրատեգիայով միասին են, չակերտավոր ստրատեգիայով, մնացած երկրորդական է. Միշտ էլ մարդիկ իրար մեջ տարաձայնություն ունեն, ինձ չի հետաքրել դախրը, դա մանրուկ է, ինձ հետաքրում է թե ինչն էր իրենց մոտ ընդհանուր, և ընդհանուրը տեսանք, նույն պապան ունեն. Ռուսական իմպերիալիզմը։ Կարծում եք, որ վերջին անկախությունից հետո անընդհատ Ռուսաստանը հա ղեկավարել մեր երկիրը։ Չէ, դրական չի։ Այս պահին եմ, ես խոսում եմ այս պահի մասին։ Նկատում եմ, երբ մենք Ռուսաստանի հետ հարաբերություններ ունենք, բայց երբ դա հակադրվեց քաղաքակրթական ընտրությանը մեր, եթե նույնիսկ 100 հազարանոց էլ հանրահավաք լինի, եթե այդ հանրահավաքը չի վերաբերում մարդու իրավունքներին, ժողովրդավարությանը և ամենակարևորը մեր ինքնիշխանությանը, ապա եղած չեղած մի հաշիվ է։ Ազատության օրվա առիթով մեր ժողովուրդը 1921 թվականի փետրվարի 18-ին ցույց տվեց, որ նաև ազատությունն է իր համար արժեք, թե չէ մենք սովոր էինք այն բանին, որ հայության այս կամ այն հատվածի կյանքին վտանգ է սպառնում և մարդիկ այդ դեպքում ոտքի են կանգնում։ 1921 թվականի փետրվարի 18-ին հակադրվելով բոլշևիկյան բռնապետության վայրագություններին, հակադրվելով նաև իշխանությունը բոլշևիկներին հանձնած դաշնակցությանը, ժողովուրդը ապստամբեց և հենց այս օրը փետրվարի 18-ին ազատագրեց Երևանը։ Այդ օրվանից փետրվարի 18-ը դարձավ մեզ համար ազատության համար պայքարող մարդկանց համար փարոս, փարոս, որը նրանց հույսով ու հավատով էր ներշնչում։ Տերավակայությունն է այն, որ 1969 թվականի փետրվարի 18-ին ազգային միացյալ կուսակցության առաջին երթման արարողությունը հրապարակային տեղի ունեցավ Ծիծեռնակաբերդի ավերժական կրակի մոտ։ Այդ օրը երթում ընդունած մարդկանց թվում էին մեր հանրությանը բավական լավ հայտնի Անդրանիկ Մարգարյանը, Աշոտ Նավասարդյանը և էլի 10 երիտասարդներ ու աղջիկներ։ Այսօր մենք մեր ավանդական ավտոերթը նվիրում ենք օրեր առաջ Բերձորում տեղի ունեցած Երևանյան և Ստեփանակերտյան իշխանությունների սադրանքին, այսինքն մենք այս ավտոերթով մեր բողոքն ենք արտահայտում այդ երևույթի նկատմամբ, եթե հայ մարդը Հայաստանում իրեն ազատ չի զգում, չի կարողանում օգտվել իր մարդկային իրավունքներից, նշանակում է Հայաստանը ազատ չէ։ Եվ փետրվարի 18-ը նաև այն խորհուրդն ունի, որ մեզ տրամադրում է խոսել, պայքարել ազատության համար։ Կգա ժամանակ, եթե մենք իսկապես ազգ դառնանք, փետրվարի 18-ին հատուկ գնահատական կտրվի և փետրվարի 18-ը կամրագրվի մեր պետական տոների շարքում։ Այսօր ոստիկանության խնդրանքով մեր ուղին նախորոք հայտնված է, մեզ կսպասեն ԳԱԻ արձանի մոտ և կմիանան նաև Ջրվեժում։ Մենք մարզերից և Երևանից դուրս տարածքներից նկատի ունեմ ԱԻՄ-ականներին վերջին պահին ասել ենք, որ չգան, որովհետև համահավաքը տեղի չի ունենալու այսօր, տեղի չի ունենալու, որովհետև այսօր աշխատանքային օր է և մարզերից ժամանողները խնդիրներ ունեին։ Այսօր նաև մենք մեր ավանդույթը պահպանելով ազգային միացյալ կուսակցությունը ուներ երթում, բայց երբ դարձավ ազգային ինքնորոշում, միավորում, մենք երթումից հրաժարվեցինք։ Նրանք, ովքեր չեն ներկայացել նույն ավերժական կրակի մոտ և դրա ցանկությունն ունեն, այսօր մենք վերադարձից հետո մի կար ժամանակով կգնանք նրանց ընդունված կարգը ապահովելու համար։ Ժամը 3-ին, բոլորդ գիտեք, մենք մի համեստ քայլերս ենք կազմակերպելու նվիրված այս օրվան և արտահայտելու մեր դժգոհությունը Հայաստանի արտաքին քաղաքականության վերաբերյալ։ Միջոցառմանը տեղեկացրել ենք միայն երևանյան ԱԻՄ-ականներին, հանրությունը նույնպես տեղեկացված չէ, որովհետև սահմանում ենք մենք
պահպանելով մեր ավանդույթը։